Նիդերլանդական օրագրի հետևորդներ այս պահին մենք գտնվում ենք հենց այն դպրոցում, որտեղից շուտափույթ ուղևորվելու է Հայաստան մեծ քանակությամբ դպրոցական ապրանքներ։ Տղաները այստեղ են, Տավրոս, կարող եք ներկայացնել ինչ է արվել ու ինչ պիտի արվի։ Այսինքն այս 6-7 օրվա մեջ մենք համարյա 80% հավաքել ենք ապրանքի, դատարկել ենք ներքև կանտինի մեջ, տարբեր հարկերից իջացրել ենք, մնացել է 20% ապրանք, որը հլա պետք է հավաքենք, որ կայանա ուղարկենք Հայաստան մեր դպրոցին։ Բարի։ Այսօր Դավյան, ո՞նց ենք գտել ու Հա, ես ասեմ, որ մոտավորապես 30 հոգի մենակի մենգերից է այսօր եկել որ նորից օգնելա, ու ես իրանց հետ կապնվել եմ, զուտ հեռախոսի զանգել եմ, խնդրել եմ մենգերից, որ կան մեզի օգնեն։ Ժողովուրդ ջան, այս պահին մեզի ընտանը պետք է մարդ, ժողովուրդ, մեր հայ ժողովուրդը, մեր հայ ազգը, որ նոր այս պահին կարա մեզի կա օգնի։ Ու ով կարա գա, խնդրում եմ թող գա, որովհետև ինչքան շատ մարդ լինի, մենք այնքան շատ դպրոցներ կարանք օգնենք։ Շատ լավ։ Հիմա մենք դիմում ենք Հոլանդիայի բոլոր համայնքներին, Շելի համայնքներ, Շելի համայնքապետեր, խնդրում եմ քաջալերեք ձեր երիտասարդներին, պատաններին, մարդկանց, տղամարդկանց, մեզ օգնող ձեռքի կարի կապետ, որպեսզի ավարտին հասնենք այս գործը, Հայաստանում մեր երեխեքը սպասում են, այնպես որ Շելի դիտողներ, Շելի հայրիներ, թե գարեք ձեր ընկերներին, բարեկամներին, տղեկ ջան, արագ ավտոգանքեք պելուս դրեք, կապնվեք Տավրոսի հետ, մենք Տավրոսի համար Շենք մենք, այո, նիդերլանդական օրագրում։ Ամստերֆենում ենք մենք, Ժողովուրդ ջան, մենք սպասում ենք, հուսով ենք այս 4 օրվա մեջ կունենանք այնքան արձագանք, որ այս գործը ամբողջովին կավարտենք։ Վաղը ժամը 4-ից հետո, բայց դուք կապնվեն անպայման նախ Տավրոսի հետ, որպեսզի բոլորը միանգամից չգան։ Գործից հետո էլ կարող են գալ տղաներ։ Շատ բարի։ Ֆինանսական օգնությունը արդեն արված է, դրա մասին մանրամասն կզեկուցենք։ Շնորհակալ ենք։